ուրեմն մենք շարունակենք որտեղից կանգնեցինք վերջի անգամ, ուրեմն հիշացնեմ ինչ էինք անում, մենք ունենք ինչ-որ բազմանդամ, ու մենք կառուցեցինք մի հատ ընդլայնում f-ի որը պարունակում է f-ի բոլոր արմատները ու ամենափոքր այդպիսի ընդլայնումն է ու ցույց տվեցինք անցյալ անգամ, որ այս կան միակն է unique to isomorphism. Հիմա սենց մի հատ ուրիշ կարևոր դաշտ կա f-ի հետ կապված, որը ինչ-որ իմաստով ամենամեծ splitting դաշտն է, էլի, եթե վերցնենք բոլոր բազմանդամները ու իրար կպցնենք ու հարցնենք այդպիսի դաշտ, որը պարունակում է բոլոր արմատները, այդ բազմանդամները։ Սահմանումը սա է, f-ը հանրահաշվային փակում է, SF-ի f գծիկը հանրահաշվային փակումն է, եթե f գծիկը հանրահաշվային է, այսինքն ամեն էլեմենտ արմատ է ինչ-որ բազմանդամի, ու ամեն բազմանդամ բոլոր իր արմատները ունի այս f գծիկի մեջ։ Հիմա հարցը նրանում է, թե այսպիսի դաշտ գոյություն ունի, թե չէ, եթե մի փոքր մտածեք, այդքան էլ դժվար չի հասկանալ, որ երևի պատասխանը այո է, որովհետև կարող եք սկսել ինչ-որ բազմանդամից, չէ, ասենք fx-ն է, հետո մենք կառուցում ենք splitting field-ս, KF-ը, հետո էլի մի հատ էլ բազմանդամ ունենք, դրա splitting field-ն էլ կառուցում ենք k-ի վրա, f ունենք, f2-ը կլինի սական, հետո կարող ենք կառուցել մի հատ էլի դաշտ, որը ստացվում է մի հատ ուրիշ բազմանդամից եւ այլն։ Ու այս process-ը եթե շարունակենք, իհարկե պարզ չի, թե մենք կարող ենք այս process-ի իմաստը լի process-ը, թե չէ, որովհետեւ ինչ որ իմաստով այս բազմանդամները մենք չենք կարող ընդհանրապես, եթե ցանկացած դաշտ է, մենք չենք կարող համարակալել բազմանդամները, այդ հաշվելի բազմություն չի, բայց եթե ենթադրենք, որ ինչ-որ ձևով մենք կարող ենք նրանք դասավորել, կարելի է տենց process անել ու վերջում ստանում ենք ինչ-որ դաշտ, չէ, դա կլինի երևի հանրահաշվային փակում, դետալները սրա ապացուցելու մի քիչ այդքան էլ պարզ չի, որ իհարկե կլինի հանրահաշվային փակում, բայց իդեան հուսով եմ հասկացաք, որ քանի որ մենք ամեն բազմանդամի համար ունենք այդպիսի դաշտ, որը վերջավոր ընդլայնում է, եթե շարունակենք, եթե անենք այս բոլոր բազմանդամների համար ու կարողանանք ինչ-որ պատկերացրեք բոլոր բազմանդամների համար մենք կառուցում ենք այս դաշտերը ու ինչ-որ իմաստով իրար ենք կպցնում, ստանում ենք մի հատ մեծ դաշտ, այդ դաշտը կլինի հանրահաշվային փակում։ Այս հանրահաշվային փակումը, որ միակն է, էլի up to isomorphism,
էլի հետևում այն բանից, որ splitting field-ը ինքը միակն է ապրայզի մոտ ուզեմ, բայց էլի այդքան էլ հեշտ չի սա ապացուցել, եթե ուզում եք իսկական ապացույց տալ, բայց եթե մի փոքր մտածեք, ոնց որ թե հավատալի փաստ է թվում։ Ստեղ մեզ ընտրության ակսիոմն է, չէ, ինչ որ լուրջ պետք առանց Այո, դրա։ ընտրության ակսիոմը պետք է լուրջ կիրառեք այս թեորեմի մեջ, իսկապես, այսինքն առանց դրա ոնց որ թե չի ստացվում, որովհետև ստեղ մենք ընտրություններ ենք անում այս բազմանդամների, ինչ որ ոնց որ բոլոր բազմանդամների բազմություն ունենք ու ընտրում ենք մի հատ բազմանդամ, ասում ենք կառուցենք իր այդ splitting field-ը ու շարունակենք այս process-ը ու բացի այդ ընտրություններից ինչ որ պետք է օգտագործեք Zorn's lemma, որը ասում է եթե ինչ որ բաներ ունեք, chain ունեք, շղթա ունեք, այդ շղթան ունի ամենամեծ էլեմենտը։ Որի լեմայի տեղը չենք կարող ուղղակի բոլոր դաշտերը միավորենք։ Ինչ անենք, բոլոր դաշտերը միավորենք։ Հա։ Պրոբլեմը նրանում է, որ քանի որ մենք չունենք ինչ որ մի հատ դաշտ, որը պարունակում է բոլոր այս հանրահաշվային ընդլայնումները, օրինակ, եթե մենք սկսենք Q-ից, ասենք ռացիոնալ թվերից, մենք ու ասենք մենք գիտենք, որ C-ն կոմպլեքս թվերը պարունակում են բոլոր արմատները, չէ, բազմանդամների։ Այդտեղ կարող ենք կառուցել K1, K2 ու հետո կարող ենք վերցնել ասենք այն դաշտը, որը պարունակում է համ K1-ը, համ K2-ը, ու ամենափոքր այդպիսի դաշտը վերցնել։ Բայց այս կառուցումը իմաստ ունի, քանի որ մենք C-ում ենք աշխատում, նայում ենք այն դաշտերին, որոնք պարունակում են համ K1-ը, համ K2-ը, C-ն իհարկե այդպիսի դաշտ է, այսինքն այս K1-2-ը գոյություն ունի, կարող եք համոզել, որ սա իմաստ ունի, ինչ որ անում ենք, բայց եթե մենք ուղղակի ինչ որ դաշտից կամ չենք օգտագործում, այն չէ, այստեղ երկու հատ դաշտ ստացանք, հարցը նրանում է, թե սրանց միավորումը ինչ է նշանակում։ Միավորումը նշանակում է, կարող եք ասել, այս մեկը եթե ստացվում է F1-ից, այս մեկը ստացվում է F2-ից, մենք կարող ենք նայել F1, F2-ը, չէ, ըստ մեր կառուցումի, դա կլինի մեր K1-2-ը։ Հիմա իհարկե ամեն բազմանդամի համար ես ունեմ sense դաշտ։ Ես նկատի ունեի ինչ-որ փորձենք sense մի ձև ապացուցենք, վերցնենք F-ի բոլոր բազմանդամները ու դրանց համար արդեն կարանք անընդհատ splitting field-երը նայենք ու ոնց որ շղթա ստանանք, հետո այդ բոլորը միավորենք ու ցույց տանք, որ այդ հերիքան է։ Դե տենց էլ անում ենք, բայց այդ միավորման process-ը այդքան էլ պարզ չի, որ իմաստալի process է, չէ, քանի որ անվերջ քանակությամբ դաշտեր ունենք, թե այդ միավորումը ինչ է նշանակում, պետք է մի քիչ բան անեք։ Ես նկատի ունեմ, որ եթե վերցնենք բոլոր բան դաշտերը, այդ բոլոր F-ից գործակիցներով բազմանդամները իրանք հաշվելի հատ են, Դե նայած F-ը ինչ է, F-ը կարող է ինքը հաշվելի չլինի, օրինակ ռեալ թվերը կարող ենք վերցնել, չէ։ Ես չգիտեմ խի վերջավոր դաշտերը պատկերացնում։ Վերջավոր դաշտերի համար
ավելի հեշտ կարելի է անել, երևի, հա, վերջավոր դաշտերի համար, այո, կարող եք ուղղակի հաշվել այդ բազմանդամները, այդ ժամանակ երևի հա, ավելի պարզ է ստացվում, բայց վերջավոր դաշտերը նաև ունեն այս ստրուկտուրան, որ ոնց որ մի հատ դաշտ կա, ինչ որ մեծության, դե, այսինքն, եթե F-ը ես էլ նշեցի ոնց որ թե վերջի անգամ, մենք այս փաստը քննարկել ենք, եթե ունենք Q-ն, միակ դաշտ կա, որը ունի այսպիսի քանակությամբ էլեմենտ, ու այս դաշտերը իրար մեջ են գտնվում, այն և միայն այն դեպքում, եթե n-ը բաժանում է m-ը, այսինքն ստեղ ոնց որ վերցնում ենք բոլոր թվերը, չէ, ու սենց ինչ-որ շղթա ենք ստանում, որոնք իրար հետ կապված են բաժանման պրոցեդուրայով, ստեղ կունենամ, օրինակ, բոլոր պարզ թվերի համար կունենամ մի հատ FQP, FQL, չէ, ասենք, կունենամ մի հատ քառակուսի, մի հատ երրորդ աստիճանի, մի հատ հինգերորդ աստիճանի, հետո կսկսեմ իրար միացնել, բայց Ունես, վերջում ստանաս մի հատ բազմանդամ, որ ենթադրենք չի բաժանում տտորների ու գործիքների պետք է այդպես չլինեն, կարասում ենք ուրիշ բազմանդամ կառուցես, որը բաժանում ես, որի վրա բաժանում այս մի բազմանդամը գործիքների են։ Լավ, եկեք հետո կարող եք քննարկել ձեր մեջ, եթե ուզում եք, մի քիչ շատ չկանգնենք այս բանի վրա, մոմենտի վրա, որովհետև ինքը ոնց որ հավատալի փաստ է, որ տենց բան գոյություն ունի ու միակն է, բայց կառուցումը ուզում եմ ասեմ, այդքան էլ պարզ չի, այնտեղ պետք է տալ ապացույց ու նայած ինչ դեպի ապացույց եք տալիս, պետք է ընտրության աքսիոմ օգտագործեք կամ Զորնի լեմման օգտագործեք։ Հիմա եթե նայենք ռացիոնալ թվերին, ռացիոնալ թվերի հարաշվային փակումը ինքը հաշվելի բազմություն է, այս հեշտ է տեսնել, որովհետև բազմանդամները կարող եք հաշվել, բոլոր բազմանդամները հաշվելի են, չէ, the set of all Այստեղ հարց որ եթե բոլոր բազմանդամների splitting field-երը բանանենք, ավելացնենք, ով ասես, որ նոր բազմանդամներ չեն ծնվում, որոնք արմատ չունեն, այսինքն չեն բաժան, չեն։ Ահա, այդ շատ լավ հարց է, մի հատ այս մաս ասեմ, all polynomials of all polynomials is counted. Այս երևի գիտեք թե ինչու է ճիշտ, որովհետև ռացիոնալ թվերը հաշվելի են ու բազմանդամները n-երորդ աստիճանի ուղղակի այս բազմությունն են, որը նորից հաշվելի է ու կարող եք ուղղակի ըստ n-ի դասավորել ըստ աստիճանի ու հաշվել բոլոր բազմանդամները։ Հիմա այդ հարցը, որ տալիս եք, այս հետ է կապված, որ եթե ունենք եթե դաշտը կանվանենք հանրահաշվային ոնց կասենք, հանրահաշվորեն փակ, ոնց որ հենց այդպես հանրահաշվորեն փակ, եթե իր հանրահաշվային փակումը հենց ինքը այդ դաշտն է։ Հիմա եթե
այդ հարցը, որ դուք տվեցիք, սրա էկվիվալենտն է, որ եթե մենք վերցնենք հանրահաշվային փակում, հանրահաշվային փակումը հանրահաշվորեն փակ է։ Այսինքն ինչ է սա նշանակում, եթե ստենք ինչ-որ դաշտից հանրահաշվային փակումը վերցնենք, հետո մի հատ էլ փակենք, նույն դաշտն է ստացվում։ Այսինքն այս process-ը, որ մենք անում ենք, իհարկե բազմանդամների քանակը ավելանում է, եկեք այդ մոմենտն էլ հասկանանք, ինչ ենք անում այստեղ։ Օրինակ, եթե ես սկսեմ ռացիոնալ թվերից ու ասենք վերցնեմ այս ընդլայնումը։ Հիմա այս ընդլայնման վրա ավելի շատ բազմանդամներ ունեմ, չէ՞, այստեղ ունեի օրինակ ունեմ, ասենք այս բազմանդամը, բայց այստեղ ունեմ ավելի հետաքրքիր բազմանդամներ, օրինակ ունեմ այս բազմանդամը։ Որը հենց մենակ այս դաշտի վրա իմաստ ունի, ռացիոնալ թվերի վրա այս բազմանդամի իմաստ չունի։ Հիմա երբ որ ես կառուցում եմ Q-ի հանրահաշվային փակումը, ոնց որ ես մենակ աշխատում եմ սրանց հետ, բայց ով ասես, թե այս բազմանդամներն էլ պետք է ունենան արմատներ այստեղ, օրինակ կարող է այս բազմանդամը ինչ որ մենք այս դաշտերը մեծացնում ենք, կարող է ինչ որ բազմանդամ լինի, որը արմատ չունենա, չէ՞։ Ու մենք ոնց որ թեորեմ ունենք վախտին ապացուցած, որ եթե կան f-ի վրա հանրահաշվական ընդլայնումը ու l-ը k-ի վրա է, ապա l-ը f-ի վրա է։ Այո, հենց դա էլ օգտագործում, դա ճիշտ եք ասում։ Եթե վերցնում ենք մի հատ բազմանդամ, մենք ասենք այս բազմանդամը ունի այս տեսքը։ Ես ուզում եմ ցույց տամ, որ բոլոր արմատները այս բազմանդամի կլինեն Q գծիկի մեջ։ Նախ քանի որ այս քանի որ բոլոր էլեմենտները Q գծիկի իրանք հանրահաշվային են Q-ի վրա, այս n1-ը եւ այլն A0 are algebraic over Q։ Այդ ժամանակ մենք կարող ենք վերցնել այս դաշտը, որը կլինի algebraic and finite։ Այն որ ինքը հանրահաշվային է ու վերջավոր քանակությամբ էլեմենտներով է ստացվում, ինքը վերջավոր բան ունի, չափողականություն Q-ի վրա։ Հիմա եթե վերցնում ենք ինչ-որ արմատ, այդ ժամանակ այս K ալֆան K-ի վրա ինքը էլի վերջավոր է։ Ու մենք նոր ցույց տվեցինք, որ սա էլ է վերջավոր։ Դա նշանակում է, որ K ալֆան Q-ի վրա վերջավոր է։ Ու սա էլ նշանակում է հենց որ ալֆան եթե վերցնենք ոնց որ ասեմ Q ալֆային կցեմ, չէ՞, այս դաշտն էլ կլինի։ Դրանից հետևում է, որ սա էլ է վերջավոր, դրանից էլ հետևում է, որ alpha is algebraic։ Այսինքն, եթե ալֆան այս f-ի արմատ է, f-ի ինչ-որ ցանկացած բազմանդամ է, ինքը կլինի նաև
ինչ որ արմատ ուրիշ բազմանդամի, որը կունենա ռացիոնալ կոեֆիցիենտներ։ Այսինքն գոյություն ունի ինչ որ gx, այնպեսին, որ g ալֆան 0 է։ Ոստեղ տեսնում եք, թե ինչքան կարևոր է, որ մենք կարող ենք դաշտերի մասին մտածել որպես գծային տարածություններ, այս բոլոր եթե փորձեք այս ապացուցել ուղղակի ոնց որ պրիմույու, այս շատ բարդ է, ինձ թվում է, կամ անհնարին, բայց եթե նայում եք որպես գծային տարածություններ, ամեն ինչ դառնում է շատ բարդ։ Ուղղակի չափողականության հետ կապված հարց է։ Հարց։ Ահա։ Ստե մենք օգտագործեցինք, որ Q գծիկը կողքան։ Մենք օգտագործեցինք, որ Q գծիկը հարահաշվային փակումն է Q-ի, չէ՞։ Նշանակում է, որ իր բոլոր էլեմենտները հարահաշվային են ու ինքը պարունակում է բոլոր արմատները բազմանդամների, որոնք ունեն ռացիոնալ կոեֆիցիենտներ։ Հիմա վերջում մենք ինչ ցույց տվեցինք, որ այս ալֆան ինչ որ բազմանդամի արմատ է, որը ունի ռացիոնալ կոեֆիցիենտներ, չէ՞, ու սրանից հետևում է, որ ալֆան հենց Q գծիկում է, այսինքն այս բազմանդամը, որ մենք ընտրեցինք, կապ չունի ինչ բազմանդամ է, այս Q գծիկով կոեֆիցիենտներով իր արմատները Q գծիկում են։ Լավ է այս կան։ Շատ լավ։ Լավ, ունենք սենց շատ հետաքրքիր դաշտ, իրա ոնց որ օգտակարությունը այդ դաշտի նրանում է, որ ինքը բոլոր հարահաշվային ընդլայնումները պարունակում է ու կարող ենք ուղղակի, երբ որ ինչ որ հանրահաշվային խնդիր ունենք դաշտերի հետ կապված, սովորաբար ասում ենք, եկեք դիտարկենք իր հանրահաշվային փակումը ու տեղ աշխատենք, որովհետև հարմար է ունենալ մի հատ մեծ դաշտ, որի մեջ ամեն ինչ կարող ենք բոլոր կառույցները անել այդ դաշտում։ Հիմա մի հատ էլ ոնց որ տարօրինակ հատկություն այս splitting դաշտերի splitting դաշտը չէ կառուցվում է ինչ որ բազմանդամ վերցնում ենք ինչ որ բազմանդամ ու նայում ենք իր այս splitting դաշտը հիմա կարող եք սենց հարց տալ ասենք մի հատ ուրիշ բազմանդամ վերցնենք ու ասենք այդ բազմանդամը արմատ ունի այս կայում այդ ժամանակ կարող եք ցույց տալ, որ այդ բազմանդամը, եթե ինքը չբերվող է, ինքը պետք է ունենա բոլոր իր արմատները այս կայում, այսինքն եթե մի հատ արմատ ունի, ինքը պետք է բոլոր արմատները մեջը լինեն, բայց այս բազմանդամը, չէ, այս M-ը F-ի հետ կապ չունի ընդհանրապես, այս լրիվ ուրիշ ոնց որ բազմանդամներ լինեն Եթե մի քիչ մտածեք սրա մասին, ոնց որ տարօրինակ փաստ է, մի հատ բազմանդամի հետ կապված բան են կառուցում ու մի հատ ուրիշ բազմանդամ եք վերցնում, չբերվող, եթե արմատ կա այս կայում, ինքը պետք է բոլոր իր արմատները այդտեղ ունենա։ Հիմա ոնց ենք սա ապացուցում։ Վերցնում ենք մի հատ ուրիշ արմատ, չէ, այս M-ի բետա ու մենք գիտենք, որ հանրահաշվի տեսակետից այս երկու դաշտերը իրարից չեն տարբերվում, այսինքն իրանք իզոմորֆ են, որովհետև երկուսն էլ
both are isomorphic to fx mod m mx. Այսինքն այս դաշտը, որը մենք կառուցեցինք որպես մնացորդների օղակ չբերվող բազմանդամից, ինքը հենց այն հատկությունը ունի, որ ինքը պարունակում է արմատ ու այս դաշտը հենց իզոմորֆա սրան։ Այսինքն եթե երկու արմատ ենք վերցնում ու կցում ենք f-ին, ստանում ենք ոնց որ իզոմորֆ դաշտեր։ Հիմա եթե կիրառենք այս ֆին, f-ի կոեֆիցիենտներին, չէ, մենք կստանանք նորից f-ը։ Այսինքն այս բազմանդամը, որը մենք ունեինք սկզբանե, ինքը f բետայի վրա նորից fx-ն է։ Սա նշանակում է, որ f բետայի վրա եթե դիտարկենք fx-ը, իր splitting դաշտը էլի կանը, որովհետև այս կան ոնց է սահմանվում, ինքը սահմանվում է որպես այն դաշտը, որը պարունակում է f-ի բոլոր արմատները, չէ, այսինքն եթե նայում ենք fx-ը այս դաշտի վրա, իր splitting field-ը կլինի կան նորից։ Այսինքն ինչ է ստեղ ստացվում, ստեղ ստացվում է ասենք մի հատ նկար, հիմա ցույց տամ, մենք ունենք f-ը, ստեղ ունենք այս f alpha-ն, ստեղ ունենք f beta-ն, չէ, ու ստեղ ունենք կան, ստեղ էլ ունենք կան, ու անցյալ անգամ մենք ցույց տվեցինք, որ եթե ունենք երկու դաշտեր, չէ, մի հատ հիշացնեմ ինչ ենք ապացուցել, ուրա։ Այս փաստն ենք օգտագործում։ Եթե ունենք երկու հատ դաշտ f ու f', որոնք իզոմորֆ են, ու ունենք մի հատ fx, ստեղ ունենք f' այս մյուս դաշտի վրա, նրանց splitting դաշտերը f-ի ու f'-ի նորից իզոմորֆ են։ Ու այս ֆին կարող ենք ընդլայնել այս իզոմորֆիզմը։ Հիմա ինչ եմ ես անում, ես կիրառում եմ այս փաստը, կիրառում եմ ստեղ, մենք ունենք իզոմորֆիզմ, ստեղ ունենք իզոմորֆիզմ, ու մենք նոր ցույց տվեցինք, որ ոնց որ ունենք մի հատ k ու k', չէ, երկուսն էլ նույն բազմանդամի splitting դաշտն են, ոնց որ, չէ, ստեղ ունեինք fx, ու այդ fx-ը գնում է էլի fx-ի վրա։ Այսինքն հենց նույն դաշտն ենք մենք ստանում, ու այս իզոմորֆիզմը ընդլայնվում է որպես հիմա իզոմորֆիզմ k-ի։ Այս k-ն հենց անի որ բազմանդամը f-ը նույնն է, ստանում ենք նույն k-ն։ Սրանից հետևում է, որ սրանից հետևում է, որ f alpha-ն գնում է beta-ի, չէ, այսինքն ըստ կառուցման, ստեղ այս p-ն ունեինք, այս p alpha-ն հավասար է beta-ի, բայց այս դաշտերը նույնը չեն։
Բայց քանի որ կան նույն դաշտնը, եթե դիտարկում ենք հիմա այս իզոմորֆիզմը մենք ընդլայնեցինք կային, մենք ստացանք, որ P ալֆան հավասար է բետայի նորից, բայց քանի որ կան նույն դաշտնը, այդ նշանակում է, որ բետան կայի մեջ է։ Հիմա օրինակ, եթե նայենք այս բազմանդամին, որի splitting դաշտը սա է, այդտեղ այս ցիկլատոմիկ էլեմենտն է, այստեղ էլ երրորդ աստիճանի արմատն է երկուսի, ու վերցնենք այս էլեմենտը, չէ՞, մեկ գումարած այս էլեմենտը, իր մինիմալ բազմանդամը սա է, երրորդ աստիճանի բազմանդամը այս տեսակի, համաձայնենք, որ սրան նման չի ու պարզ չի ինչով է դրա հետ կապված, բայց քանի որ կան ինքը splitting դաշտը, այս բազմանդամը բոլոր արմատները կունենա կայի մեջ։ Իհարկե բոլոր արմատները այս բազմանդամի մենք կարող ենք ուղղակի գրել ու տեսնել, որ իրանք այս դաշտի մեջ են, բայց թեորեմը դա է ասում։ Արմատները կլինեն բացի տված արմատից, կլինի նաև Z3-ը ու մեկ գումարած Z3 քառակուսի։ Գրած բազմանդամի x-1-ի խորանարդը չի։ Ինչ? Գրած բազմանդամի x-1-ի խորանարդը չի։ x-1-ի Ահա, AC պիտի հավասար լինի երկուսին, դրա համար վերջում հանած 3 կարող է։ Կարող է հասցնել եմ հաշվել, մի հատ եկեք նայենք, եթե մենք ունենք որ եկեք նշանակենք ալֆան, նշանակենք դա չէ, ալֆայի երորդ մինուս 2 հավասար է 0-ի, հիմա ոնց եմ, ինչ եմ ուզում անեմ, ուզում եմ ալֆա հիմա եթե սա բետան է իմ, ես կարող եմ ասել, որ բետա մինուս 1 խորանարդը մինուս 2 էլի 0 է։ Հիմա պիտի բացեմ այս փակագծերից, տանում եմ բետա երորդ, 3 բետա քառակուսի, գումարած 3 բետա, գումարած 1, մինուս 1, մինուս 2, 3 եմ ստանում, շատ ճիշտ եք ասում, շնորհակալություն, լավ էլ նկատեցիք, սա 3-ը։ Ու նաև կարող ենք ստեղ կիրառել Այզենշտայնի կրիտերիան ու տեսնել, որ սա չբերվող բազմանդամ, այդ էլ կարող ենք անել։ Բայց իհարկե դա մեզ պետք չի։ Որ հարցեր ուրիշ կոմենտներ ունեք։ Pfx-ը խիա fx։ Որովհետև P-ին ըստ սահմանման, եթե ինքը, եթե ունենք A, որը f-ից է, ինքը ոչ մի բան չի անում, ինքը ուղղակի, քանի որ երկու դաշտներ դրված են որպես իրենք իզոմորֆ են,
այս մնացորդների օղակի, չէ։ Իսկ իզոմորֆիզմը ստեղ ոնց է տրվում։ Ստեղ տրվում է նրանով, որ f-ը գնում է f-ի, ուղղակի ամեն էլեմենտ գնում է i, իսկ x-ը գնում է ալֆային։ Հիմա եթե երկու կողմից է կիրառենք, ստացվում է, որ S-ին ըստ սահմանման phi-ան հավասար է i, իսկ phi ալֆան հավասար է բետայի։ Ու սա տալիս է իզոմորֆիզմ։ Եթե կիրառենք, հիմա եթե f-ի կոեֆիցիենտները իրենք այս փոքր f-ի բազմանդամին կոեֆիցիենտները f-ում են։ Եթե phi-ն կիրառում ենք fx-ին, ստանում ենք fx։ Պատասխանեց սա հարցին, թե էլի հարցեր ունենք։ Դա։ Դա դե հիմա որպես մոտիվացիա եկեք ասեմ ինչ ենք անելու։ Մի երկու լեկցիա մենք խոսենք մոդուլների մասին։ Հիմա մենք նայում ենք այս հանրահաշվային ընդլայնումների դաշտերի, չէ, որտեղ քանի որ այս կուրսը ոնց որ համ հանրահաշիվ է, համ թվերի տեսություն, մենք ուզում ենք հասկանալ, թե այս կայի մեջ ամբողջ թվերի անալոգը որն է, թե ինչ կարող ենք մենք որպես ամբողջ թվերի օղակ վերցնել կայում, չէ։ Օրինակ մենք օգտագործեցինք այս օղակը, գաուսյան թվերը ու ինտերպրետացիան էր, որ zi ինքը ամբողջ թվերն է այս դաշտի մեջ։ Հիմա եթե ուզում ենք մի քիչ ավելի սիստեմատիկ մոտենալ այս հարցին, մենք չենք կարող ամեն անգամ կոնկրետ գրել, թե մի քիչ կտեսնենք հետո, որ սա եթե ունենք կան հավասար է q ալֆայի, ոչ միշտ z ալֆան կլինի լավ անալոգ ամբողջ թվերի։ Նախ բազմանդամը, որը սահմանում է այս ալֆան կարող է մի հատ ինչ-որ լավ բազմանդամ չլինի, այդ ժամանակ այս ալֆան չեք կարող ընդհանրապես օգտագործել։ Մյուս կողմից էլ այս օղակը կարող է մի քիչ ավելի փոքր օղակ լինի, քան մեզ պետք է։ Այսինքն մենք պետք է ունենանք ինչ-որ ուրիշ սահմանում, թե ինչ է նշանակում լինել ամբողջ կամ ինտեգրալ էլեմենտ, չէ։ Ու դրա համար այսպիսի սահմանում ունենք, որ եթե ունենք երկու հատ ինտեգրալ տարածք, ինտեգրալ դոմեյն, մենք կասենք, որ ալֆան ինտեգրալ է i-ը։ Ստեղ մի քիչ այս ինտեգրալ բառը overused է, ոնց որ անգլերեն, չգիտեմ, երկու անգամ է օգտագործվում, բայց տարբեր իմաստներով։ Ստեղ օգտագործվում է այն իմաստով, որ 0-ի բաժանորդներ չունենք, իսկ ստեղ օգտագործվում է այն իմաստով, որ ինքը ոնց որ ամբողջ թիվ լինի։ Հիմա սահմանումը որն է, այն է, որ այս ալֆան պետք է լինի արմատ, բայց բազմանդամի, որի կոեֆիցիենտները i-ում են ու ինքն էլ առաջի անդամը 1 է, այսինքն մոնիկա։ Այսինքն եթե մեր բազմանդամը լինի x³ -2x գումարած, այսինքն 5, սրա արմատը կլինի ինտեգրալ
alpha is integral over z. Ինչ որ հարց կա սահմանումների մասին։ Թե կարանք ձեռքով էլ ցույց տանք, որ իրականում օղակա կազմում էս ամբողջ թվերի բանը, ուղղակի ոնց որ վերցնենք երկու հատ հանրահաշվական թիվ, իրենց բոլոր ֆունկցիաները, որ այդ բոլոր կոմբինացիաներով գումարենք իրար, պլյուս մինուս նշաններով երևի։ Չէ, պլյուս մինուս պետք չէ, բոլոր կոմբինացիաներով գումարենք իրար, բազմապատկենք, կստանանք բազմանդամ, ու հետո ոնց որ այդ բազմանդամը համել արմատներից սիմետրիկ է, ու կարանք սիմետրիկ բազմանդամների ֆունդամենտալ թեորեմով ցույց տանք, որ ոնց որ գործակիցները ամբողջ են, ավագ անդամի գործակիցները կլինի 1, որտեղ այդպես են կառուցել։ Ոնց որ ռեզուլտատի նման ինչ-որ բան ենք անում, որը ամբողջ գործակիցներով բայց ասենք եթե երկու էլեմենտ չենք վերցնում, այլ վերցնում ենք 3 էլեմենտ, երկուսը A plus B կլինի հանրահաշվական, A plus B plus C-ն հետևաբար էլի կլինի հանրահաշվական։ Կարող է այդ արգումենտը ինչ-որ կարողանաք մինչև վերջ տանել, եթե ասեք ուզում ենք հենց ցույց տալ, թե եթե իմանանք, որ մինիմալ բազմանդամը ինչ-որ ալֆայի ինքը ինտեգրալ է, չէ, ունի մոնիկա, ու ստեղից փորձեք կառուցել այդ ոնց որ նույն բանն է ստացվում, ոնց որ փորձեք ապացուցել, որ երկու հանրահաշվային էլեմենտների գումարը հանրահաշվային է կառուցելով բազմանդամը։ Մի բանն է, ստեղ ոնց որ ավագ անդամի գործակիցը ստացվում է 1, էլի կառուցումից։ Բայց հլը պատկերացրեք, այս հանրահաշվային բաները մենք անեինք բազմանդամների ձևով, այսինքն մենք կիրառեինք այս այն թեորեմը, որ ինքը վերջավոր տարածություն է, այլ ուղղակի վերցնեինք, ասեինք, նայեք, մենք կարող ենք այս բազմանդամը կառուցել։ Դա ինձ թվում է այդքան էլ, այսինքն սիմետրիկ բազմանդամների ֆունդամենտալ թեորեմը բոլոր կոմուտատիվ օղակների համար ճիշտ է։ Բայց ես ինչ եմ ասում, ինչ որ դուք առաջարկում եք, նույն իդեան կարող եք կիրառել, եթե ունեք alpha-beta algebraic, կարող եք ասել, ես էլ է հանրահաշվային, քանի որ մենք իրա ոնց որ Հա, լին լրիվ միջը աշխատում է։ Ուղղակի ստեղ ոնց որ գործակիցների քյույցն Հիմա բայց ոնց եք այդ բազմանդամը կառուցում։ Վերցնենք ալֆայի ու բետայի բոլոր համառույցները ու դիտարկենք x բայց այստեղ համալույցները մենք հենց չենք էլ քննարկել, այսինքն վերցնենք բոլոր արմատները, չէ՞։ Վերցնենք մինիմալ պոլինոմի բոլոր արմատները վերցրեցինք։ Իրականում մինիմալը դաժան անպայման չի, ինչ որ պոլինոմներ է հերիք, բայց հետո դիտարկում ենք x մինուս ալֆայի մինուս բետայի տեսքի ֆակտորներ բազմապատկում ենք իրար ու բազմապատկում ենք բոլոր ոնց որ x մինուս ալֆա 1 գումարած բետա 1 բազմապատկում ենք x alpha I plus beta j երևի, սենց եք ուզում ասել։ Ու հիմա այսի ստացվում է ալֆա բետաներից սիմետրիկ բազմանդամ։ Բայց իմ գլուխը արդեն ցաված է,
Քննի մասին մտածելուց է ձևով սնտ պատկերացնում սրանց կոեֆիցիենտները ինչ ահավոր բաներ են ստացվում ու դրանից հետո պետքա ամեն անգամ ասեք որ ինքը պետք է Q-ից լինի, որովհետև սիմետրիկ պոլինոմները երևի կարող եք, հա, երևի հնարավոր է սենց արգումենտ անել, բայց Ուրիշ ձև կար էլեգանտ արգումենտ չի, եկեք սովորենք, թե ոնց անենք, ոնց որ այս գծային տարածությունների արգումենտը փորձենք անցկացնել ինտեգրալ էլեմենտների համար, այսինքն առանց ոչ մի բան կառուցելու, այլ ուղղակի մի հատ թեորեմ ենք ապացուցում, որը նման կլինի այն փաստին, որ էլեմենտը հանրահաշվային է f-ի վրա, այն եւ միայն այն դեպքում, եթե f ալֆան վերջավոր տարածություն է f-ի վրա։ Նույն ձևի բան ենք ուզում ստանանք։ Ու օրինակ առանց ոչ մի կառուցելու ուզում ենք հասկանալ, թե եթե ունենք ինտեգրալ էլեմենտներ, իրանց գումարը կամ բազմապատկումը նորից ինտեգրալ է, թե չէ։ Այսինքն, որ ինչպես առաջարկվեց, կարող է ուղղակի բռնեք կառուցեք ինչ-որ բազմանդամ, որի ինտեգրալ բազմանդամը, ասեք հեսա, դրա արմատն է, բայց եկեք ուրիշ դեպի մոտենանք այս հարցին, մոտիվացիան նրանում է, որ մենք ուզում ենք այսպիսի բան ապացուցենք, որ վերջավոր փոփոխականություն ունեցող դաշտերի մասին Q-ի վրա, որ ասենք իրանք հանրահաշվային են, բայց օգտագործելով ամբողջ թվերը։ Այսինքն թեորեմը կլինի, որ այս ալֆան ինքը ինտեգրալ է առանց ոչ մի բազմանդամ հաշվելու, այն եւ միայն այն դեպքում, եթե z ալֆան ինչ որ իմաստով վերջավոր չափողականություն ունի z-ի վրա։ Ու ստեղ օրինակ պարզ օրինակ է, որ 1-2-ը, 1 կեսը ինտեգրալ չի, 1-ը 2-ի վրա, որովհետև այս օղակը վերջավոր օղակ չի, այսինքն վերջավոր այն իմաստով, որ վերջավոր քանակությամբ էլեմենտներ մենք չունենք ստեղ, որոնցից կարող ենք ստանալ բոլոր էլեմենտները սովակի, այս z1-2-ը ինքը պարունակում է բոլոր այս թվերը, չէ, 2-ը n աստիճանի, ու մենք չենք կարող վերջավոր քանակությամբ այս դեպի էլեմենտներ վերցնել, որ ստանալ բոլորը, քանի որ denominator-ները ոնց որ այս n-ը չենք կարող մեծացնել, եթե վերջավոր քանակությամբ ենք վերցնում։ Հուսով եմ ինչ-որ ասցի պարզ է այստեղ, չէ՞։ Ոնց իդեան ինչու՞ն է։ Ուզում ենք սենց մի բան ապացուցենք։ Ու սրա համար ընդհանրապես շատ կարևոր թեորիա է այդ մոդուլների, որ ուզում ենք աշխատել գծային տարածությունների նման մի հատ թեորիա զարգացնենք, որը աշխատում է ընդհանրապես օղակների համար, ոչ միայն դաշտերի, բայց օղակների։ Ու դրա համար գալիս է այս մոդուլները, մենք վերցնում ենք մի հատ օղակ ու օղակի համար մոդուլ, R մոդուլ, մի հատ բազմություն է, որը ունի գումարում, գումարման համար ինքը աբելյան խումբ է, ուղղակի նշանակում է, որ mn հավասար է nm-ի, գոյություն ունի 0, չէ, 0-ն
գումարած m-ի հավասար է m, հակադարձ էլեմենտ ունենք, տեղ ոնց որ գոյություն ունի n, such that m գումարած n 0-յա, ու ասոցիատիվություն եղի ունի ABC, հավասար է a գումարած b գումարած c։ Բացի դրանից ունենք այս օղակի ազդեցություն m-ի վրա, action, I don't know, հայերեն կլինի գործողություն ունենք, օղակը ազդում է այս մոդուլի վրա, ինչը նշանակում է, որ եթե վերցնենք մի հատ էլեմենտ արից, մի հատ էլեմենտ m-ից, ինչ-որ օրենք կա, որով ստանում ենք մի հատ ուրիշ էլեմենտ, որը նշանակում ենք rm։ Ու այս գործողությունը 4 աքսիոմի պիտի համապատասխանի։ Եթե գումարում ենք օղակում, հետո բազմապատկում ենք m-ը, նույնն է ինչ որ բազմապատկենք m-ը ու գումարենք, ու նմանաձև RSM-ը, RSM, հետո եթե գումարում ենք մոդուլում, հետո բազմապատկում ենք r-ով, ստացվում է rm, գումարած rm, ու մեկը միշտ ազդեցությունը ինքը չի ազդում m-ի վրա, m-ը թողնում է m։ Սրա հետ մի քիչ ավելի բարդ տեսակ մոդուլի, երբ որ m-ը նաև ունի բազմապատկում, այսինքն m-ը ինքը կարող է լինի օղակ, այդ ժամանակ ունենք մի հատ r, հետո ունենք մի հատ ուրիշ m, երկու հատ օղակ ունենք, այսինքն այդ ժամանակ կոչենք դա r, չգիտեմ, r հանրահաշիվ, r algebra, ասենք, կամ հանրահաշիվ, այա, որի համար մենք ունենք հոմոմորֆիզմ r-ից a, այնպիսին, որ պատկերը r-ի ինքը կոմուտատիվ է բոլոր էլեմենտների հետ a-ի, ու այդ ժամանակ ուղղակի մենք սահմանում ենք այս ազդեցությունը որպես բազմապատկում r-ի մեջ։ Գիտեմ, ինչ-որ հարցեր ունեք սրա մասին, սահմանումների։ Նույն վեկտորական տարածության աքսիոմները չեն։ Շատ ճիշտ եք նկատում, նույն աքսիոմներն են, եթե r-ը ինքը դաշտ է, մենք ստանում ենք նույն սահմանումը, ինչ որ գծային տարածություն, առաջի մասն է, կարող ենք վերցնել օղակը ինքը որպես m ու բազմապատկումը այդ ժամանակ դարձնում է այս օղակը ինքը դարձնում է մոդուլ, սաբմոդուլներն էլ այդ ժամանակ դառնում են իդեալները, այսինքն սաբմոդուլը թողնեմ դուք ինքդ սահմանեք, բայց պարզ է, որ չէ մի հատ էլի մոդուլ է, որը գտնվում է ձեր տված մոդուլի մեջ, այսինքն n-ը գտնվում է m-ի մեջ, ինքը մոդուլ է n գործողությունների համար, որը m-ը ունի։ Մի հատ ուրիշ մոդուլ էլ կարող եք շատ հեշտությամբ կառուցել, երբ որ վերցնում եք օղակը ու դիտարկում եք որպես այս direct, գիտեմ ոնց ասեմ, Ուղիղ արտադրյալը։ Ուղիղ արտադրյալը, շնորհակալություն։ Ուղիղ արտադրյալը դառնում է մոդուլ,
Այստեղ մի քիչ զգուշ լինեք, թե ոնց ենք մենք ազդում առող։ Նույն ձևի ինչ որ վեկտորական տարածությունների մեջ, այսինքն բոլորը բազմապատկում ենք։ Դա է սահմանումը ուղիղ արտադրյալի ու մի հատ ուրիշ էլ շատ հետաքրքիր ու կարևոր օրինակ կա, երբ որ մենք վերցնում ենք գծային տարածություն ու այդ գծային տարածության հետ նաև ունենք ինչ-որ գծային օպերատոր, ինչ-որ գծային հանրահաշիվը հենց սա է դիտարկում, մենք ուզում ենք հասկանալ բոլոր գծային օպերատորները տված տարածության վրա, այդ ժամանակ այս բան դառնում է fx մոդուլ։ F-ը ազդում է նույն ձևով, ոնց որ հին ազդեցությունն է, ոնց որ բան ինքը F-ի վրա է վեկտորական տարածություն, իսկ X-ը ազդում է որպես այս օպերատորը։ Ու կարող եք ստուգել, որ սա դարձնում է բան fx մոդուլ։ Ու ինչու է սա շատ կարևոր, որովհետև մենք մի հատ թեորեմ կապացուցենք, թե այսպիսի մոդուլները ինչ ստրուկտուրա ունեն, ու այս թեորեմից բոլոր գլխավոր թեորեմները գծային հանրահաշվի միանգամից հետևում են։ Այսինքն մենք մոդուլների մասին մի բան կապացուցենք, որից կարող եք Jordan canonical form-ը ստանալ։ Բայց իդեան ինքը պարզ իդեա է, ուղղակի դարձնում եք ոչ թե f մոդուլ եք դարձնում, բայց ինքը դառնում է fx մոդուլ։ Լավ, հետո որպես ինչպես միշտ ունենք հոմոմորֆիզմ, չէ, մոդուլների համար, այստեղ այս ինչ որ տարօրինակ բան չի, հուսով եմ, մենք արդեն քննարկել ենք օղակների համար, չէ, այսինքն պետք է ինքը բան անի, գումարը տանի գումարի ու ռեի ազդեցությունը ուղղակի գնում է դուրս f-ից։ Եթե p-ին կիրառում եք r-ին, դա նույնն է ինչ որ r-ը կիրառեք p-ին։ Իսկ հանրահաշիվների հոմոմորֆիզմը ինքը օղակների հոմոմորֆիզմը, որը ունի նորից լինիար գծային ռեի։ Այս գրածի կարող է բեյ տեղափոխել լինել։ Թե տիպից տպած է։ Ճիշտ է, պիտի a լինի։ Այսինքն պետք է ունենք CAB հավասար CAB, պետք է ունենք C1 հավասար 1 ու պետք է ունենանք, որ ոնց որ R, չէ, CRA հավասար RCA։ Բացի սրանից նաև սրանք պետք է բազմապատկման համար ինչ-որ աքսիոմներ ունենք։ Հիմա եթե մենք նայենք բոլոր մոդուլ հոմոմորֆիզմներին, իրանցով կազմում են մոդուլ։ Համ մոդուլներ են, համ հանրահաշիվներ են, բայց այս բոլոր հոմոմորֆիզմները իրանք կազմում են մոդուլ, ուղղակի երկու հոմոմորֆիզմ ունենալի ժամանակ սահմանում եք գումարը այս ձևով ու սահմանում եք ռեի ազդեցությունը այս ձևով։ Ու հեշտությամբ կարող եք ստուգել, որ սա ինքը մոդուլ է։ Իսկ եթե m-ը վերցնեք նույնը, այդ ժամանակ էնդոմորֆիզմներ են սրանք կոչվում, սա ոչ միայն մոդուլ է, այլ հենց ինքը հանրահաշիվ է, որովհետև կարող եք նայել բազմապատկել, բազմապատկումը սահմանված է այս ձևով։
Հիմա ինքներդ մի րոպե մտածեք, թե ասենք դուք արդեն տեսել եք սրանք, թե չէ, ինչ որ ուրիշ դասում։ Օրինակ գծային հարթություններում սրանք ինչ ենք ստանում, մենք ստանում ենք մատրիցաներ, չէ՞։ Այսինքն ինչ որ մոդուլները ոնց որ այս home-ն ու end-ը դա նույնն է ինչ որ մատրիցաների մոդուլը, իհարկե եթե m-ն ու n-ը նույնը չեն, դուք չեք կարող բազմապատկել երկու մատրիցա, չէ, այսինքն եթե ունեմ 2-3-ի վրա, Չհասկացա բա։ ինչ? Այս վերջին օրինակը խեր ալջեբրայից չհասկացա։ Ինչու է ալջեբրա։ Եկեք նայենք։ Ինչ պետք է ապացուցենք, մենք պետք է ապացուցենք, որ բազմապատկում ունենք, չէ՞, ալջեբրան եկեք մի հատ հիշեցնեմ ձեզ։ Հոմոմորֆիզմը լինելու է r-ով բազմապատկելը, հա։ Այո, ստեղ արդեն մենք մոդուլ ստրուկտուրան ունենք ստեղից։ Ուղղակի ասում եմ, որ բազմապատկում էլ ունենք, եթե m-ը նույնն է, դա բանն է, composition-ն է, չգիտեմ հայերեն ոնց կասեիք, composition։ Համադրություն։ Այսինքն իրար մեջ ենք դնում ֆունկցիան։ Էլի հարցեր կա։ Լավ, հիմա ինչ էի ասում, ասում եմ, որ m-ն ու n-ը նույնը չեն կարող օրինակ մենք երկու մատրիցա բազմապատկել, չէ, եթե կապսերը չեն բռնում, բայց եթե m-ն ու n-ը նույնն են, մենք միշտ կարող ենք բազմապատկել։ Հիմա homomorphism ոնց կարող ենք ստանալ, մենք կարող ենք մի հատ submodul վերցնել and n submodul ու կառուցել այս մնացորդների ոնց որ մոդուլը, ինքը կազմված է այս կոսետներից, այդտեղ սահմանվում է գումարը նույն ձևով, ինչ որ առաջ, ու բազմապատկումը վայով նորից նույն ձևով է սահմանված։ Ստեղ կարևորը այն է, որ պետք է ստուգեք, որ սրանք լավ սահմանված են, այսինքն well defined, այսինքն կապ չունի, թե ինչ m եք ընտրում։ Այս բանը թողնեմ դուք ինքներդ ստուգել, կարևոր է, որ այս n-ը ինքը մոդուլ է, ինքը, քանի որ եթե ընտրեմ ուրիշ էլեմենտներ, որոնք նույն կոսետից են, եթե օգտագործեք, որ n-ը submodul է, նույն բանը կստացվի։ Ու այս submoduli համար մենք ունենք այս homomorphism-ը, որը ես երկու եմ գրել, homomorphism, բաժանման ոնց որ homomorphism լինի, quotient, m-ը գնում է այս կոսետին։ Ու հետո ունենք նույն թեորեմը, ինչ ունեինք օղակների համար, որ ցանկացած homomorphism ինքը միաձև ստացվում է իր միջուկից, միջուկները սահմանված է որպես n-m-երը, որոնք գնում են 0-ի։ Ինքը մոդուլ է իհարկե, submodul է։
այս հեշտությամբ կարող եք ստուգել ու ոնց որ օղակների համար նույն ձևի ապացույց է, ես մեկը չեմ ապացուցի, դետալները, մանրամասները չեմ անի։ Եկեք մի հատ օրինակ նայենք, թե ոնց ենք սա հաշվում, այսինքն մենք գիտենք, որ ինքը այս հոմոմորֆիզմները բոլոր ZN-ից ZM իրանք կազմում են մոդուլ։ Հիմա կթողնեմ մի 2 րոպե ինքներդ մտածեք, թե ինչ կարող եք ստանալ սրանից։ Քանի որ ինքը Z մոդուլ է, չէ, Z մոդուլը նույն բանն է, ինչ որ abelian խումբը, էլ ասեմ։ Քանի որ ես խմբերը չեմ քննարկել, չեմ ուզում խմբերի տերմինոլոգիա օգտագործեմ, բայց Z մոդուլ այդ նույն բանն է, ինչ որ abelian groups։ Այսինքն այստեղ հարցնում ենք, թե ինչ խումբ ենք ստանում, այս հոմոմորֆիզմները իրենք խումբ են կազմում, բայց կարող ենք նաև ուղղակի մտածել մոդուլների իմաստով։ Քանի որ ինքը Z մոդուլների նետում է, եթե վերցնենք ցանկացած չէ, ու ստեղ ունենք ասենք 1, դա հավասար է phi-ան, չէ, կարող ենք գրել phi-1, an կարող ենք դիտարկել որպես ամբողջ թիվ, an դուրս է գալու։ Այսինքն, եթե մենք գիտենք, թե 1-ը ուր է գնում, մենք գիտենք բոլոր ուրիշ էլեմենտների պատկերը։ Հիմա ուր կարող ենք մենք ուղարկել phi-1, եկեք դրա մասին մտածենք։ Երևի բոլոր բաներին, հա, այդ յունիտների վրա։ Եկեք մի հատ օրինակ նայենք, կարող ենք մենք Z5-ը ուղարկել Z4-ի մեջ։ Կարանք միշտ զրոյին ուղարկենք, պետք է նայց տարի ուղարկենք, որ 5 անդամը տարը լինի 0, էլի։ Ահա, այսինքն, քանի որ տեղ ցանկացած 5-ը 1-ի, չէ, 5-ը 1-ի 0-ի է, ու սա նաև հավասար է phi-1, իսկ 5-ը մոդուլո 4 1 է, այսինքն ստանում ենք, որ phi-1-ը պետք է գնա 0-ի, ու սա միակ հոմոմորֆիզմն է, այսինքն հոմ Z5, Z4, ուղղակի բացի 0-ից ուրիշ բան չկա։ Կարող է ինչ-որ set քանոր GCD-ում են պատահել։ Այո, հենց դրա հետ է կապված, ինչ ենք անում, նույն արգումենտը, եթե ունենք phi-0-ն, չէ, որը phi-n է, դա պետք է լինի n phi-1։ Այսինքն phi-1 has order dividing n, իրա բանը order ոնց է դա մոռացել կներեք ոնց է order Order, կարգը բաժանում է n-ը,
Մյուս կողմից էլ, քանի որ P1-ը գտնվում է նաև ZM-ում, իր կարգը նաև բաժանում է M, P1-ն էլ պիտի 0 լինի, չէ՞։ Ստեղից հետևում է, որ order կարգը P1 divides M. Այսինքն ինչ եզրակացության են գալիս, որ P1-ը order of P1 divides both N and M. Ու հետո սրանից հետևում է, որ այս P1-ը պետքա բաժանի GCD-ին, չէ՞։ Եկեք սա կոչենք D։ Այն որ ես այդքան շատ ժամանակ չունեմ, մի հատ ինքներդ հետո պրակտիկայի ժամանակ մի հատ հասկացեք վերջերս, խնդրի, ստացվում է, որ եթե ես P1 ուղարկեմ, այսինքն այս D-ն, դե այստեղ այս ZM-ի մեջ ես ունեմ մի հատ submodule կամ subgroup, եթե ուզում եք, որը M-ը D-ի վրա էլեմենտով է ստացվում, ինքը իր կարգը հենց D-ն է։ Եթե ես մեկը ուղարկեմ ցանկացած էլեմենտի այս խմբի, կստանամ հոմոմորֆիզմ։ Ու սրանից եզրակացությունը նա է, որ հոմ ZM-ը հենց իզոմորֆ է Z-ին։ Այդ այս բանը մի հատ ինքներդ հետո քննարկեք, համոզվեք, որ հասկանում եք, թե սա ոնց է ստացվում։ Ուղղակի կարող եմ ընտրել, նախ մենք ցույց տվեցինք, որ այս P1-ը պետքա լինի այսպիսի էլեմենտի բազմապատիկ, մյուսն էլ, եթե P1 ուղարկեմ ցանկացած բազմապատիկի, ինքը կլինի հոմոմորֆիզմ։ Ու քանի որ բազմապատիկների քանակը D է, ստանում եմ, որ այս մոդուլի ինքը Z մոդուլո D-ն է։ Լավ, հիմա մենք գալիս ենք ոնց որ գծային տարածությունների մեջ, մենք առաջի բանը, որ անում ենք, այդ խոսում ենք բազիսի մասին, չէ՞, ու խոսում ենք բանի չափողականության, չէ՞, dimension-ի չափողականություններ։ Մոդուլների համար նույն ձևի սահմանումներ են անում, վերցնում ենք ինչ-որ բազմություն M-ի մեջ ու դիտարկում ենք բոլոր գծային արտահայտությունները R կոեֆիցիենտներով։ Ու կոչենք սա submodule-ը, որը ստացվում է S-ից, M-ը կլինի վերջավոր finally generated վերջավոր Գեներացված
վերջավոր գեներացված, եթե այս S-ը կարող ենք վերցնել վերջավոր, ցիկլիկ, եթե մի էլեմենտից կարող ենք ստանալ, այս մասը արդեն ասեցի, որ սաբմոդուլները իդեալների հետ են կապված, ու գալիս ենք այս սահմանմանը, որը ոնց որ ազատ մոդուլների գաղափարն է, որ ունենք բազիս, այն իմաստով, որ ցանկացած էլեմենտ M-ի ունենք այդպիսի բազմություն S M-ի մեջ, որ ցանկացած էլեմենտ մենք կարող ենք ներկայացնել որպես գծային արտահայտություն S-երը բազմապատկած R-երով, ու այս R-երը պետք է լինեն միակ եւ այս S-երը պետք է լինեն։ Այսինքն այս արտահայտությունը միակն է։ Այս հենց այն սահմանումն է, որը գծային հանրահաշվում բազիսի սահմանումն է, չէ՞, ու կոչում ենք հիմա այդ բանը dimension-ը տարածությունը ինչը Չափողականություն։ Չափողականությունը, շնորհակալություն։ Չափողականությունը կոչում ենք rank, rank-ն էլ չգիտեմ։ Rank-ը կոչենք rank։ Չափողականություն։ Բայց հիմա մի քիչ չեմ ուզում շատ արագ ես մասով անցնեմ, այստեղ առաջի տեղն է, որ մի քիչ ինտուիցիան ձեզ կխաբի, եթե փորձեք ինքներդ սահմանել այս rank-ը, թե այստեղ կոմուտատիվությունը ինչ կապ ունի, այսինքն ոնց որ թե եթե սենց բան ունենք, չէ, ունենք այսպիսի բազիս, այդ բազիսը ոնց որ գծային տարածություններից մենք գիտենք, ինտուիտիվ ոնց որ թե այս բազիսը պետք է միշտ ունենա նույն քանակությամբ էլեմենտ։ Այսինքն սպասեիք, որ այդտեղ դա ոնց որ թե պետք չլինի։ Հիմա մյուս անգամ չգիտեմ, եկեք ապացուցեմ, մյուս անգամվա չթողնեմ։ Այստեղ ապացույցը սենց է տարվում, որ մոտարպես հետո մի հատ, եթե ուզում եք, կարող եք ինքներդ քննարկել։ Քանի որ ինքը կոմուտատիվ է, ինքը ունի իդեալներ, չէ, ունի մաքսիմալ իդեալ, R contains a maximal ideal։ Այս միշտ ճիշտ է, ընդհանրապես ցանկացած օղակի համար, բայց եթե ինքը կոմուտատիվ է, այդ ժամանակ այս RI-ը ինքը դաշտ է։ Hence R is commutative։ Հիմա ինչ եք անում, վերցնում եք այս իդեալը ու եթե ունեք RM-ը isomorph է RN-ին, դրանից հետևում է, որ եթե վերցնեք RM, I, RM, այս սաբմոդուլը ինքը կլինի isomorph RM։ Կարող եք ցույց տալ, որ սա իսկապես սաբմոդուլ է։ Հետո ցույց եք տալի, որ I RM-ը ինքը հավասար է I RM-ին։ Ու սրանից ստացվում է, որ RI M-ը isomorph է RI N-ին, ու քանի որ սրանք դաշտեր են, սրանք գծային տարածություններ են։ Vector space M is M։ Եթե օգտագործենք այն փաստը, որ բազիսը միշտ նույնն է,
Հիմա մի քիչ ժամանակիցս անցել է, բայց եթե թույլ տաք մի 5 րոպե օգտագործեմ, եկեք մի հատ տարօրինակ Հա? Ինչ եք ասում։ Հարցնում եմ ki R իդեալ ունի մաքսիմալ։ Ինչ ունի մաքսիմալ իդեալ։ Ոնց որ զորնի լեման կարող եք էլի օգտագործել, եթե ունեք ինչ որ իդեալների շղթա, կարող եք վերցնել նրանց միավորումը, դա նույնպես իդեալ է։ Ու քանի որ այս իդեալները եթե պատկերացրեք, որ առին հավասար չեն, իրանք միավորներ իրանց մեջ չունեն, այս in էլ չի ունենա միավոր, ու քանի որ ավել ընդլայնում հնարավոր չի, այսինքն եթե սա մաքսիմալ չի, իր երկուսը մենք մի հատ էլ իդեալ ունենք եւ այլն, չէ՞։ Այստեղ ինդեքսների իհարկե կարող է բան չլինեն, թվեր չլինեն, բայց ինչ որ բազմությունից լինեն։ Այստեղ մի քիչ խափում եմ, այստեղ կարող է լինի ուղղակի ալֆաների ինչ որ բազմությունից է։ Ու իրանց բանը union-ը իդեալ է, որը կլինի մաքսիմալ։ Դրանում է իդեան, այսինքն ուղղակի մեծացնում եք, ինչքան հնարավոր է, ամենավերջում մաքսիմալ բան եք ստանում։ Լավ, եկեք մի հատ էլ ձեզ տարօրինակ բան ցույց տամ, ու կվերջացնենք դրանով։ Եթե մեր օղակը կոմուտատիվ չլինի, այդ ժամանակ մենք չենք կարող ընդհանրապես սահմանել, թե բանը վանկը ինչ է, որովհետև այս օղակի համար պարզվում է, որ RN-ը ինքը իզոմորֆա հենց արին, ոնց եք սա ստանում, կառուցում ենք մի քանի հատ էլեմենտ, եկեք գրեմ, E1, ուղղակի կասեմ, թե ինչ են սրանք անում, դա հավասար է A1, A3, A5, այսինքն կերնտ ինդեքսներով էլեմենտներն են մնում, իսկ F թողնում ենք A2, A4, A6 եւ այլն։ Մի հատ psi մեկ ենք սահմանում, A1, A2, A3 հավասար է A1 0, A3 0 եւ այլն։ Ինքն զույգ ինդեքսների դարձնում ենք 0 ուղղակի ու phi2-ը A1, A2 եւ այլն դարձնում ենք 0, A1, 0, A2 եւ այլն։ Այսինքն ստեղ դարձնում եմ ստեղ դարձնում եմ այսինքն ստեղ ոչ մի բան չեմ սպանում, ճիշտ ասած, ստեղ ուղղակի 0-ներ եմ դնում մեջտեղները, ստեղ էլ եմ 0-ներ դնում ու մի բանով այն կողմ եմ տանում։ Հիմա կարող եք ստուգել հեշտությամբ, որ սա տեղի ունի ու phi1 psi2 հավասար է phi2 psi1 հավասար է 0-ի
ու psi1 p1 գումարած psi2 p2 հավասար է 1-ի։ Հիմա եթե սա ունենք, սա նշանակում է, որ եթե ցանկացած էլեմենտ վերցնենք, r p1 psi1 plus r p2 psi2 հավասար է r-ի։ Այսինքն ինչ ստացանք, որ p1 p2 span r over r. Այսինքն r p1 minus r p2 հավասար է r։ Շատ լավ։ Մյուս կողմից էլ իրանք ոնց որ գծային անկախ են իրարից, որովհետև if r1 p1 p2 եթե 0 լինի, չասենք գծային կախվածություն կա, then a1 p1 psi2 plus a2 p2 psi2 ուղղակի բազմապատկում եմ այս psi-ով աջ կողմից, ուստեղ ստանում եմ a1 0 գումարած a2 1, չէ, էլի օգտագործում եմ այս բաները, ֆորմուլաները, ստանում եմ, որ դա հավասար է a2-ի, a2-ի, որը 0 է։ Ու նույն ձևով ապացուցում եմ, որ a1-ն է 0։ Ու ինչ ստացանք, որ եթե վերցնենք երկու հատ r ու a1-ը, a2-ը նետենք a1 p1, a2 p2, սա իզոմորֆիզմ է։ Hence, գիտեմ ինչ անուն դնեմ, pi. Pi is surjective and kernel is trivial. Այսինքն r-ը isomorpho r-ին։ Հետո նույն բանը կարող եք կրկնել, անել r, isomorpho r, isomorpho r-ին։ Ու սենց ինչքան ուզեք կարող եք ավելացնել, ստանում եք, որ սենց տարօրինակ բան եք ստանում, որ rn-ը ինքը ոնց որ ինքը ազատ մոդուլ է, չէ, rn-ը, բայց կարող եք ընտրել տարբեր ձևի բազիսներ ու բազիսների էլեմենտների քանակը կարող է տարբեր լինի, որը եթե ձեր ինտուիցիան գալիս է գծային տարածություններից, սա իհարկե տեղի չի ունենում այնտեղ ու կարող է շփոթացնի, էլի այս բաները, ոնց որ մի քիչ զգույշ եղեք, երբ որ օղակների հետ եք աշխատում։